Ողջույն Արցախ, հեռուստանախագիծն է ուղիղ եթերում, բարի երեկո բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր նոր են միացել մեզ։ Եթերաժամի այս հատվածում զրուցելու ենք Արցախի Հանրապետության, Հանրային Հեռուստարադիո Ընկերություն, Փակ Բաժնի Տիրական Ընկերության, Հանրային Ռադիոյի տնօրեն, Գործադիր տնօրենի տեղակալի պաշտոնակատար Անի Մինասյանի հետ։ Ողջույն Անի, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, առաջին հերթին շնորհավորում ենք նոր եթերաշրջանի կապակցությամբ, մաղթում ենք ձեզ անխափան եթերներ, դեր շուրջօրյան արդեն կա, 102 և 3 հաճախականությամբ սեպտեմբերի 1-ից Արցախի Հանրային Ռադիոն եթերում է օր ու գիշեր, բարեկամներ։ Այո, և ինչպես անցավ առաջին օրը, առաջին եթերաժամը։ Շատ սպասված էր այդ պահը և շատ ակտիվ, մինչև եթեր մտնելը մենք մի քանի րոպե առաջ ունեցանք տեխնիկական խնդիր, բայց բարեհաջող լուծեցինք այդ խնդիրը և արդեն մեկ շաբաթը 24 ժամյա եթեր ենք ապահովում Արցախի Հանրային Ռադիոյով։ Եվ բովանդակային, ինչպես գիտենք, բովանդակային լուրջ փոփոխություններ էր ծրագրված, որքանով կարողացաք հասցնել, թե դեռ ամեն ինչ ընթացքի մեջ է։ Դեռ ամեն ինչ նոր է սկսվում և ամեն ինչ ընթացքի մեջ է, ու քանի որ մենք այս պահին գտնվում ենք մի սենյակում, բարիս ամենաբուն իմաստով, Արցախի Հանրային Ռադիոն այսօր մեկ սենյակում է գտնվում, այնտեղ բոլոր աշխատակիցների աշխատասենյակներն են, ստուդիան է ժամանակավոր, մեր ժողովների ստուդիաներն են, մենք այնտեղ հյուրեր ենք ընդունում։ Այսինքն եւ եթեր եք հեռարձակվում այդ սենյակից։ Ֆիզիկապես մենք գտնվում ենք մեկ փոքր սենյակում, ձեր տաղավարը մի երևի 5 անգամ ավելի մեծ է, քան այդ մի սենյակը, որտեղ մենք աշխատում ենք, որով հետև ռադիոյի շենքի վերանորոգման աշխատանքները չեն ավարտվել, բայց քանի որ ժամկետը նախանշված էր և բոլորը գիտեին, որ սեպտեմբերի 1-ից պիտի ռադիո մտնի եթեր 24 ժամով, մենք ամեն ինչ արեցինք այդ օրը եթերում լինելու համար և այդ օրվանից սկսելու համար, ինչի համար ես իսկապես շատ ուրախ եմ։ Սա տեխնիկական խնդիրների մասին, իսկ մասնագիտական… Ես հակված եմ խոսելու այն մասին, թե ինչ պոտենցիալ ունի Արցախի Հանրային Ռադիոն, իրականում ես կարծում եմ, որ այդ պոտենցիալը իսկապես հավուր պատճաճի չի օգտագործվել շատ երկար ժամանակ, սուտ կլինի ասել, որ ես այս պահին չեմ աշխատում ներքին ռեսուրսների հետ և մենք մեր կոնտենտը չենք ստանում ներքին ռեսուրսների օգնությամբ և շնորհիվ, այլ հակառակը մենք համարյա չունենք նոր աշխատակիցներ, ուղղակի այսպես մեդիա մենեջմենտի շնորհիվ ես փորձում եմ քայլ առ քայլ մարդկանց փոխել, բերել այլ աշխատանքի, նոր աշխատանքի, նոր գործելավոճի, մոտիվացնել, որպեսզի վերջին արդյունքում մենք բոլորով թիմով ունենանք այն ռադիոն, որին արժանի է արցախցին, Արցախը և Արցախի սահմաններից դուրս գտնվող ցանկացած հայ։ Դե եթե սեպտեմբերի 1-ից թե 2-ից, 1-ից արդեն շուրջօրյա աշխատանքի է անցել, հեռարձակման է անցել ռադիոն, սա նշանակում է, որ դուք այդ ամենը հաջողել եք և նաև ուզում եմ հասկանալ, թե սեփական արտադրության հաղորդումները այդ 24 ժամյա եթերի քանի տոկոսն են կազմում։ Այս պահին մենք առավոտյան ժամը 8-ից մինչև երեկոյան 7-ը ամեն ժամագլխի լուրեր ենք հեռարձակում, ձեզանից ավելի շատ և ավելի շուտ է սկսում մեր աշխատանքը և ունենք օրվա հիմնական հարցազրույցը հիմնական թողարկման հետ միասին և արդեն անցյալ շաբաթվանից ունենք սեփական 3 արտադրանքի հաղորդումներ, որոնք եթերում են, մեկը բանավիճային հաղորդում է սոցհարթակ, որը նախկինում էլ կար, բայց իմ ասած այդ մեդիա մենեջմենթի և գործը ճիշտ ուղու վրա դնելու արդյունքում մենք ստացել ենք այլ ֆորմատի և նոր հաղորդում, այ հիմա եթերից դուրս եկավ Դավիթ Բաբայանի Անդրանիկ հաղորդումը, որը քաղաքական վերլուծական հաղորդում է, շաբաթը 2 անգամ եթերում կլինի և այսօր երեկոյան 20:45 րոպեին կլինի Գործարար Արցախի Անդրանիկ հաղորդումը, որը Արցախում աշխատող, գործող և ստեղծագործող գործարարների մարդկանց մասին է։
Այս պահին այսքանը ունենք, օգտվում ենք նաև Հայաստանի Հանրային Ռադիոյի մեր գործընկերների տրամադրած հաղորդումներից, բայց ամեն շաբաթ խոստանում ենք, որ առնվազն 2 նոր հաղորդում եթեր կմտնի Հանրային արտադրանքի։ Մշակութային հաղորդումներ ևս կլինեն եւ նախատեսվում են, դրանց վրա մենք աշխատում ենք, բայց քանի որ այս պահին մեր ստուդիան չի գտնվում, ընդհանրապես գոյություն չունի որպես այդպիսին։ Երբ է նախատեսվում, որ ավարտվի այդ վերանորոգման աշխատանքները։ Ես ոչ թե չէի ուզի, ուղղակի հստակ ժամկետ չէի նշի, որովհետև շատ տարբեր բաներից են կախված, բայց ես ամեն դեպքում շատ իրատես եմ եւ կարծում եմ, որ մինչեւ հոկտեմբեր դեռ պատրաստ չի լինի, բայց հոկտեմբերին հուսանք ռադիոյի ամբողջ տարածքը վերանորոգված կլինի եւ մենք կկարողանանք վերջապես ունենալ Արցախի հանրային ռադիոյի պաշտոնական բացումը, որին քան սպասում ենք։ Այո։ Հանի լրատվական ծառայությանը կրկին անդրադառնանք, ինչպիսին նորարարությունների սպասի ռադիոյում գնդիրը։ Կարծում եմ մեկ շաբաթը ինչ կա եթերում Արցախ լրատվականը, եւ տարբերությունը նաեւ ակնհայտ է, հա։ Մենք ռիթմն ենք փոխել լրատվական ծառայության եւ ընդհանրապես ձևաչափը։ Մենք 4 հոկանոց թիմով այսօր ամեն աշխատանքային որ ապահովում ենք ամեն ժամագլխի 5 րոպե լուրեր եւ հիմնական կես ժամանակ թողարկում, այստեղ էլ համագործակցելով Հայաստանի մեր գործընկերների հետ, մեկ ռեպորտաժ ունենալով Երևանից հատուկ Արցախի լրատվական ծառայության համար։ Հետաքրքիր է, քանի որ դու մինչ այս աշխատում էիր Հայաստանի հանրային ռադիոյում եւ նույն այդ ձևաչափով եք փորձում այստեղ աշխատել, թե ոչ, բայց ընդհանուր լրագրողական սկզբունքներին հետևելով։ Օրինակ Հայաստանի հանրային ռադիոյում ամեն ժամագլխի լուրերը 10 րոպե են, այստեղ 5 րոպե։ Արցախի սպեցիֆիկան ունի եւ դա արտահայտվում է եւ դա կա նաեւ Արցախի հանրային լրատվամիջոցում։ Թվում է, թե չափերով շատ փոքր է Արցախը, եւ ես միշտ ասում եմ, որ ընդհանրապես պետք չէ չափերին, ուղղակի առաջին հայացքից սխալվել այս հարցով։ Մենք շատ կարևոր եւ շատ պատասխանատու տեղում ենք գտնվում։ Ես ամեն դեպքում ես ինձ շատ պատասխանատու տեղում եմ զգում եւ իմ ուսերին առաջին իսկ օրվանից եկածս չափազանց պատասխանատվություն եմ զգում եւ դա ամեն օր ավելի ու ավելի է շատանում։ Անի, դուք ձեր առաջին խոսքում նշեցիք, որ նոր աշխատողներ չունենք, այսինքն այն բազան, որը ուներ հանրային ռադիո, այդ բազայի հիման վրա ենք ապահովում 24 ժամ։ Մենք փաստորեն կարող ենք հասկանալ, որ ձեր նախանշված ծրագրերը, այդ նոր առարարությունները բոլորն էլ բավարարված է այն ամենով, ինչը որ ուներ հանրային ռադիոն։ Տեսեք, ես չասացի, որ չենք ունենք, ասացի, որ շատ քիչ տոկոսն են կազմում նոր աշխատողները։ Ես ի սկզբանե, երբ եկա, ինձ համար շատ սկզբունքային էր սկսել աշխատել այն մարդկանց հետ, ովքեր նախկինում աշխատել են այստեղ, որովհետև ես այն համոզմանն եմ, որ նոր մարդկանցով, նոր տեղում եւ ընդհանրապես առանց որևէ խոչընդոտների ամեն ինչ կարելի է անել, բայց փոխել մարդկանց, հա, դառնալ իրենց համար մոտիվացիա, հա, կարողանալ համոզել, կարողանալ միասնական աշխատանքի բերել այն մարդկանց, ովքեր տարիներ շարունակ այլ կերպ են աշխատել, այ կարծում եմ դա իսկապես ձեռքբերում է, եւ այդ ձեռքբերման վերջնական արդյունքին հասնելուց հետո ես վերջնականապես կարող եմ ասել, որ այդ դա էր արդյունքը, եւ իսկապես Արցախի հանրային ռադիոյի պոտենցիալը գերագնահատված չէր մինչ այդ, որտեղ ես առաջին իսկ օրվանից հենց դա եմ ասում եւ դրա մասին եմ խոսում, այստեղ իսկապես շատ տաղանդավոր մարդիկ կան, աշխատասեր մարդիկ կան, եւ ավելին իմանալու, ավելի լավը դառնալու ցանկություն ունեցող մարդիկ կան։ Ես ամեն առավոտ, առավոտյան 6:30, երբ ամեն մեկի հետ գալիս եմ
լուրերի թողարկումը սկսելու, ամեն առավոտ դրանում համոզվում եմ, ասում եմ, միթե իրենք չէին, որ խուսափում էին կամ ցերեկը երկուսից էին օրինակ սկսում իրենց աշխատանքը, իսկ ինչպես է ստացվում, որ այս մարդիկ այ հիմա առավոտյան 6:30-ից ինձ հետ գալիս են աշխատանքի։ Շատ լավ, ուրախ ենք անի, որ դուք կարողացաք անել դա եւ դուք կարողացաք նրանց համար ոգեվորության աղբյուր լինել, որովհետեւ մենք ընդհանուր մի ընտանիք ենք հեռուստա ռադիո ընկերություն։ Անի հետ զրույց կշարունակենք մեր կարճատև դաթարից հետո։ Այժմ սելի հեռուստադիտողներ, երաշտական ընդմիջում մեր եթերում։ Խնդրեմ։ Սելեր ստատողներ, մենք շարունակում ենք ուղիղ եթերում մեր աշխատանքը եւ հիշեցնում ենք, որ մեր հյուրն է Արցախի Հանրապետության Հանրային Հեռուստառադիո Ընկերություն, Փակ Բաժնի Տիրական Ընկերության Հանրային Ռադիոյի Տնորեն Գործադիր Տնորենի Տեղակալի Պաշտոնակատար Անի Մինասյանի հետ։ Անի, իհարկե մենք անդրադարձանք նոր ծրագրերին, բայց մի փոքր անդրադարձանք, կցանկանայի շարունակել մեր զրույցը սպասվող նոր ծրագրերի մասին ռադիոյում Հանրային։ Շատ հետաքրքիր բաներ կան, ես չեմ ուզում ու չեմ խոստանում, որ բոլոր փակագծերը կբացեմ, բայց երկու ծրագրի մասին ուզում եմ խոսել, կարծում եմ դրանք շատ կհետաքրքրեն եւ հեռուստատեսողներին եւ ընդհանրապես արցախցիներին, քանի որ Հայաստանի Հանրային Ռադիոն շատ երկար տարիների ռադիոթատրոն ունենալու ավանդույթ ունի, ես մեծ ցանկություն ունեմ, որ Շուշիի եւ Ստեփանակերտի թատրոնները իրենց ներկայացումներով հին ու նոր ունենան իրենց ռադիո տարբերակները եւ Արցախի Հանրային Ռադիոն ունենա ռադիոթատրոնի ավանդույթ եւ ամենակարևորը դրանք արխիվացվեն, թվայնացվեն եւ սերնդեսերունդ փոխանցվեն։ Այդ գործը գտնվում է այս պահին նախնական, այսպես քննարկումների, մշակումների փուլում, քանի որ հասկանալի է մեծ կոլեկտիվ է պահանջելու այդ աշխատանքը կատարել, դերասաններ, ռադիոթատրոն, ռադիոյի համար առանձին սցենա փոխել, գրել, ստուդիա վերջապես։ Ստուդիայի հնարավորությունը կա այս պահին, այսինքն վերանորոգումից հետո մենք տեխնիկայով զինված այս ստուդիան կունենանք, որտեղ կկարողանանք այդ ձայնագրությունը իրականացնել։ Այսինքն որ դերասանական խումբը կարողանա միանգամից տեղավորվել այդ ստուդիա։ Այո, մենք ունենք ֆիզիկապես այդ տարածքը ունենք, վերանորոգումից հետո կունենանք եւ կկարողանանք այնտեղ այդ ձայնագրությունները իրականացնել։ Ես կարծում եմ, սա իսկապես շատ կարեւոր կլինի ոչ միայն Արցախի Հանրային Ռադիոյի համար, այլ ընդհանրապես եւ Արցախցու եւ նաեւ վստահեմ սահմաններից դուրս դա կհետաքրքրի շատերի։ Եվ ինչու՞ չէ նաեւ թատրոնի համար, որովհետեւ ռադիո ներկայացումներն ու նաեւ հեռուստա ներկայացումները շատ ընդունված էին ժամանակին եւ այո, պետք է այդ ավանդույթը վերականգնել, որի համար ուրախ ենք։ Եվ երկրորդ նախագիծը, որը ես նախատեսում եմ, Արցախ հում գործող երաժշտական խմբերի մենահամերգները ուղիղ եթերներում եւ հետո նաեւ այդ արխիվացման process-ը նաեւ սկսելու ստուդիան էլի տալիս այդ հնարավորությունը, բայց փակագծերը էլ եմ ասում, չեմ ուզում շատ բացել, շատ-շատ նոր ծրագրեր կան եւ այն խնդիրները, որոնք ես ինձ արդյոք դրել եմ, կարծում եմ կկատարեմ եւ կկարողանամ ներկայացնել այն արտադրանքի տեսքով, որը որ այս պահին քննարկումների բանավոր խոսքի եւ թղթի վրա է։ Փաստորեն Հանրային Ռադիոն, որը շուտով ունենալու է իր նոր ստուդիան, ոչ միայն հաղորդումներ պատրաստելու եւ հաղորդումներ հեռարձակելու համար է, այլ ռադիո ներկայացում եւ կենթանի համերգների համար, փաստորեն մենք շուտով կունենանք ղեր ժամանակակից շատ մեծ հնարավորություններով ստուդիա։ Այո, նոր շնչով, նոր ձայնով և տեսա տարբերակով, որովհետև ռադիոն վերանորոգումից հետո կլինի նաև վիզուալ, կարող են տեսնել, ոչ միայն լսել, կամ լսելու հետ զուգահեռ նաև տեսնել։ Ընթոնված է սա։ Այո։ Facebook-յան տիրույթում եւ ընդհանրապես կայքում, որը դեռ ֆիզիկապես գոյություն չունի, բայց պատրաստման ընթացքում է։ Շատ լավ։ Եվ ուզում եմ նաև անի պարզել ձեզանից, թե երբ առաջարկեցին ձեզ Հանրային Ռադիոյի գործադիր տնորինի պաշտոնակատարի պաշտոնը, ինչպես ընդունեցիք այս հարավերը, միանգամից հեշտ էր համաձայնվել։ Իմ հիմնական գալուց մեկ ամիս առաջ մենք Հանրային Ռադիոյի խմբով եկել էինք այստեղ
այլ ավելի նախապատրաստական աշխատանքները համակարգելու համար, ես այդ պահին, երբ եկել էի, մեկ ամիս առաջ զբաղվում էի լրատվական բաժնով և համակարգում էի լրատվական բաժնի աշխատանքները, ըստ էության առաջարկի գաղափարը և առաջարկը, այն մարդկանց մոտ, ովքեր ինձ առաջարկն արեցին, առաջացավ հենց այդ մեկ շաբաթվա և այդ մեկ շաբաթվա աշխատանքի ընթացքում, բայց ես չեմ ստացել հրավերը հենց այդ ժամանակ, Երևան գնացի, դրանից մի երկու շաբաթ հետո, իրականում բարձրամենաբուն իմաստով ես որոշումը կայացրել եմ մեկ օրում, ճամպրուկս հավաքել մեկ օրում ու անժամկետ եկել այստեղ, որովհետև դեռ ինչու համաձայնվեցիք, ինչը ձեզ բերեց։ Կարծում եմ, որովհետև հարմարվեցիք արդեն։ Կարծում եմ նախ, որովհետև ես ուզում եմ և ես ուզում էի նաև իմ ուժերը փորձել այնտեղ, որտեղ կան շատ խնդիրներ և խոչընդոտներ, ես ինքը շատ եմ սիրում դրանք հաղթահարել և երկրորդ, որտեղ Արցախն եմ շատ սիրում և ինձ համար սա շատ լավ հնարավորություն էր ինքնադրսևորվելու համար։ Իսկ ինչպես հարմարվեցի, առանձնապես չեմ հասցրել զգալ, որ ես Երևանում չեմ, որովհետև ես առավոտյան չափազանց շուտ գալիս եմ և գիշերը վերադառնում եմ ու քաղաքին, մարդկանց չեմ հասցրել տեսնել ու չեմ կարողանում շփվել, այսինքն այս առումով հարմարվելու խնդիր չի էլ եղել։ Ուրախ ենք, բայց իմացեք մի գաղտնիք, երբ որ կանգնում են մարդիկ չհարմարվելու հարցի շուրջ, դիմաց և Արցախում են մի բաժակ թթիողի և ժենգելով հաց կամ գինի ժենգելով, մի անգամից հարմարվում են ցանկացած իրավիճակին։ Խնդիրները մի անգամից լուծվում են։ Եվ կցանկանայինք իհարկե մեր զրույցը արդեն ընդամենը րոպեներ հետո կեզրափակենք, բայց ուզում ենք նաև լսել ձեր կարծիքը, թե որքանով է մեր օրերում պահանջված ռադիոն։ Ես կարծում եմ ամենապահանջվածն է, որովհետև ռադիոն այնտեղ է, որտեղ չէ համացանցը, հեռուստատեսությունը, թերթերը և այնտեղ է, որտեղ հնարավոր է լինել ուղակի, հա, ամենաբարձր ու ցածր կետերում, ճանապարհներին, մի խոսքով ռադիոն իր արդիականությունը ոչ միայն չի կորցրել, այլ նաև ամենաարդիականն է այն բոլոր կոմպոնենտներով հանդերձ, որը ժամանակի ընթացքում իրեն վերագրել ու վերցրել է ռադիոն։ Եվ որն է լինելու հանրային ռադիոյի դերը մեր մեդիա տիրույթում։ Ես կարծում եմ ճշգրիտ և հավաստի տեղեկատվության աղբյուրը Արցախցու համար և այն հանրային տարածքը, որտեղ կա վստահություն էլի Արցախցու համար։ Իսկ ինչու լսել Արցախի հանրային ռադիո։ Որտեղ այն վստահելի է։ Իսկապես։ Այո։ Շնորհակալություն, կարճ և կոնկրետ Արցախի հանրային ռադիո պետք է լսել նրա համար, որովհետև այն վստահելի է։ Շնորհակալություն ձեզ, Անի։ Շնորհակալություն ենք հայտնում նաև ձեզ, մեր բոլոր գործընկերներին այս բարդ, բայց շատ կարևոր փուլում։ Շնորհակալ ենք։ Ձեր լուսադիտողներ և գայանե հուսանք, որ մի օր էլ մենք շուրջօրյա կդառնանք։ Այդ ճանապարհին ենք։ Մեր զրուցակիցներ, բարեկամներ, Արցախի Հանրապետության, Հանրային Հեռուստառադիո ընկերություն, Փակ բաժնի տիրական ընկերության, Հանրային ռադիոյի տնորեն, գործադիր տնորենի տեղակալի պաշտոնակատար Անի Մինասյանը։ Ավարտեցինք ուղիղ եթերում մեր աշխատանքը, ձեզ հետ Գայանեն և Աշոտն էին։ Շնորհակալություն, ուշադրության համար։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։